Հաղորդման հովանավորներ Արման Կոնյակ, A to Z Dental, Maya Էլեկտրոնային Սիգարետներ, Garden Flowers, Նայիրի Ռեստորան Meat and Deli, Milano Luxury Clothing. Սիրով ողջունում ենք բոլոր մեր այն հեռուստատեսներին, ովքեր այս պահին այս կայանի եթերով դիտում են նոր Հոլիվուդ կեսգիշերային շոու ծրագիրը։ Բարի երեկո։ Ողջույն, 6 օր առաջ ենք վերջին անգամ հանդիպել այս ծրագրի շրջանակներում, դե այսօր շաբաթ է, փետրվարի 9-ը, եւ մենք դարձյալ ձեզ մաղթում ենք բարի կեսգիշեր։ Սպասողական հայացքներ եմ տեսնում, ուրեմն շարունակեմ, ըստ հին հայկական տոմարի 4505 թվականի ուշադրություն ամիսը փոխվել է մեհեկի, մեհեկի ամսվա Արամ օրն է։ Հնդկական անունն է, այսպես մեհեկի, մեհեկին նոր չի նման։ Բայց անունը Արամ, քեզ երևի թե Արամ ծանոթանում է, ծանոթներ ունես, բարեկամներ, ընկերներ։ Այսպես մեհեկի։ Ուզում գոնե Արամով մխիթարվիր։ Բայց մեհեկի դեմ։ Մեհեկին էլ այդքան կարևոր չի, փորձիր հիշել կամ չհիշել։ Հիմա Հակոբներ մի բան ասեց։ Բարի։ Ինչպե՞ս եք, ինչպե՞ս անցավ շաբաթը։ Հետաքրքիր քաղաքական իրադարձություններով հարուստ, գոնե եթե վերցնենք Հայաստանը, որովհետև ինչպես ամեն անգամ ընտրություններից առաջ, այս անգամ նույնպես նախագահական ընտրություններից առաջ, էլի թողու բոհ է, բայց այս անգամ եղան դեպքեր, որոնք չէին գրանցվել։ Դեպք։ Դե երկու դեպք, որովհետև ես չեմ հիշում երբևէ Հայաստանի նոր պատմության մեջ, սկսած 1990 թվականից, որ նախագահի տեխնազներից որևէ մեկը իր նախընտրական արշավը անցկացնի հացադուլի ձևով, դե առավել ևս մահափորձ փարկաստո դեռ չէր եղել, դա էլ ունեցանք։ Դե ցիվիլ երկիր եք, դա արդեն առաջ գնում է, հետաքրքիր բաներով։ Հա, փորձով ավարտվեց եւ այդպես ու ասում են, որ ամեն ինչ արդեն ինչպես ընթոված է, այստեղ ասել օքեյ է եւ կյանքին ու առողջությանը։ Բայց հետաքրքիր է նա, որ կոնկրետ Պաուլ Հարիկյանը այդ կանդիդատը չէր, որ այդ շանսեր ուներ, որ շատ մոտիկ դիներ անցնելու։ Անտրվելուն ես չեմ հասկանում, ընդհանրապես ինձ թվում է դա ընդհանրապես կախված էլ չի պրեզիդենտական։ Չէ, կան համանդրության մեջ ինչ-որ կետեր, ըստ որի կարող էին խափանվել առհասարակ ընտրությունները, որովհետև տեղացուներից որևիցե մեկի կյանքին վտանգ սպառնալու դեպքում առողջական պատճառներով դա լինի, թե ինչ-որ այլ պատճառներով նա կարող է մինիմում երկու շաբաթ երկարացնել ընտրության օրը, եւ իսկ մահի դեպքում, աստված մի արածը, առհասարակ ուրեմն մոռանում ենք, թե ինչ է եղել, ու զրոյից նորից սկսվում է նախագահական ուրեմն ընտրարշավը։ Ի միջայլոց ի սկզբանե Հայրիկյանը հայտարարել էր, որ չի դիմելու սահմանադրական դատարանին հետաձգման խնդրանքով, բայց այսօր արդեն լուրերում կար, որ առողջությունը մի փոքր կարծես թե վատարացել է, թեև էլի փարկածո կյանքին վտանգ չի սպառնում, եւ խոսում էին, որ իսկ միգուցե ամեն դեպքում դիմի սահմանադրական դատարան երկու շաբաթով հետաձգելու խնդրանքով, թեև իր շտաբից հայտարարել են, որ չեն պատրաստվում։ Ամեն օր update է լինում ինֆորմացիան, եւ այս առումով ես չեմ զարմանա, որ ինչ որ նոր բան հայտի դառնա, փոխելու կամ չփոխելու։ Այսօրվա վիճակով ինչքան մեզ է մենք ենք տեղեկացված, փաստորեն նա իր համանդրական իրավունքից դեռ չի օգտվել։ Ահա, առաջում ամեն ինչ ուժի մեջ է։ Ես ինձ ուրիշ բան է հետարկրում ամեն ընտրությունների ժամանակ։ Ինչու մենք հայերս, երբ որ գործը հասնում է ընտրություններին, դա կլինի տեղական ինքնակառավարման մարմնի, ազգային ժողովի, թե առավել ևս նախագահի, ազգը դառնում է Սարոյան եղբայրն, ինչու են անպայման դառնում իրար թշնամի ու փորձում իրար աչքանել։ Ահ, դու նրան ես ընտրելու, իսկ ես սրան եմ ընտրելու, դու մարդ ես, դու հայ ես, դու դավ ինչու։ Դե ո՞նց է, որովհետև մենք սառը դեմոկրատ չենք։ Մենք այն ազգն ենք, որ իրար առանց ընտրությունների աշկա հանենք, ուր մնաց, որ արդեն լուրջ հարց կանեմ։ Նորմալ վիճակ է։ Դու ընտրում ես մեկին, ես մյուսին, ինչի՞ պիտի թշնամի դառնանք։ Ըստ թշնամի հարցը չի։ Ես քան էլ համաձայն չեմ, որովհետև համատության մեջ իհարկե, երբ մենք համատում ենք մեզ եվրոպական շատ բարեկիրթ պետությունների եւ ազգերի հետ, բնականաբար մենք տուժում ենք, որովհետև վերջերս
Հոլանդիայի թագուհին հրաժարվեց իր գահից եւ թագը եւ պետության առասարակ թագավորական բոլոր ատրիբուտները հանձնեց։ Դա այսն չարլա։ Այո, դա շատ զարմանալի է, միգուցե շատերի համար ինչպես կարելի է գահից հրաժարվել։ Փաստորեն պարզվում է կարելի է։ Հիմա համեմատելով նման ազգերի ու պետությունների հետ մի փոքր տխրում եմ, բայց եկեք մի մոռացեք, որ այս աշխարհը բաղկացած է մոտ 200 պետություններից։ Ո՞վ ոչ մենակ հայրենի։ Եթե այո, եթե մենք համեմատենք, ասենք, ասիական, միջին արևելյան, աֆրիկյան, ինչու՞ չէ, շատ ազգերի ու պետությունների հետ, որտեղ անընդհատ արյուն է թափում եւ եղբայրասպան անընդհատ ինչ որ պատերազմներ են, անցուդարձներ են եւ այլն եւ այլ, ես ինձ լավ եմ զգում։ Դե, ասենք ասեմ, երբ որ մեզ պետք է մենք դառնանք, դարվում եմ, ինչի՞ զգացի, այնտեղ որովհետեւ մի բան հիշեցի, անցած շաբաթ էր հենց մի լուր կար, որը կապված էր հենց այդ օրվա հետ, ես չկարծացի, բայց քանի որ այս զուգահեռը տարակ հետ գնամ մեկ շաբաթ եւ ուրեմն այդ լուրը ասեմ, այնտեղ հետարքիր բան կա, ուրեմն լրանում էր օրը, փետրվարի 1-ն էր թե 2-ը, չեմ հիշում, մեկ շաբաթ առաջ էր, շաբաթ թե կիրակի օրը, որ այսպեսի լուրը, որ այդ օրը, չեմ հիշում որ թվականին, Պարագվայում եղավ հեղաշրջում եւ 45 տարի իշխած դիկտատորը գահանկեց արվեց եւ նրա փոխարեն իշխանության եկած զինվորականները հայտարարեցին, որ պետք է պետությունը հիմա տանեն դեմոկրատական ճանապարհով։ Ինչ շատ է դուր գալիս, որ զինվորականները գալիս են իշխանության ու պետությունը պիտի տանեն դեմոկրատիայի ճանապարհով։ Նույն բանը տեղի ունենում Եգիպտոսում այս օրերին, մոտարպես մի քիչ ուրիշ բան տեղի ունենում Սիրիայում եւ ելի լիքը պետություններում, այնպես որ Հայաստանում ամենայն դեպս ամեն ինչ ուսադրող է ու ես ինձ այդ փաստից լավ եմ զգում։ Մի այդպես ժպտա ակոպրոբինյան։ Եթե այդ է կախված ադրանից, թե մենք մեզ ում հետ ենք համատում։ Իսկ մենք ենացնենք, որ մեզ երբ որ պետք է համատում ենք եվրոպացիների հետ, սաղվատա, երբ որ պետք է համատում ենք ազիացիների հետ, սաղլավա։ Դե հիմա եթե Նորվեգիայի հետ համատենք, պետք է վաղուց գնանք ու մեզ գցենք ջուրը։ Եկեք հուսանք, որ կլինի ամեն ինչ։ Եկեք Մոնգոլիայի վրա, ավելի ճիշտ բնակ, կենտրոնանք Մոնգոլիայի վրա, Հուսիսային Կորեայի վրա։ Հասկանանք, թե մենք ինչ Եվրոպա ենք լուրջ։ Կամ ինչ ենք հերո գնում, Կուբան այնքան էլ հերո չի մեզանից, եկեք էլի Եվրոպա Կուբայի հետ, լրիվ Եվրոպա, ամեն ինչով Եվրոպա։ Լավ, եկեք չխորանանք քաղաքականության մեջ, ֆիքսեցինք, որ ամեն ինչ լավ է, իսկ ասում են ամեն ինչ լավ է, երբ այն լավ է ավարտվում, հուսանք ու սպասենք, որ ամեն ինչ կունենա իր լավ ավարտը։ Ես ուզում եմ վերադառնալ Միացյալ Նահանգներ, իսկ Միացյալ Նահանգներում ամերիկացիները չեն քննարկում բնականաբար Հայաստանն ու այո, զարմանալի է, բայց փոփոխությունների հարցը զարմանալի է, բայց փաստ է, նրանք ավելի շատ քննարկում են այն մարդկանց, ովքեր ավելի public են, ավելի հայտնի են, ավելի շատ են երևում հեռուստաեթերում աստղերին կամ աստղերի շրջակայքում գտնվող մարդկանց։ Իմ կողմից ամենաշատ սիրված, որի մասին անդադ ես ասում եմ, դեմքերից մեկը ազգությամբ հայ Քիմ Քարդաշյանը, էլի անընդհատ մնում է ամենաքննարկվող անհատականությունների top 10-ակում եւ նա մի քանի օր առաջ վերջապես ցուցադրել է իր փորիկը, իսկ մեր կողմից սիրված ֆոտոմոդել Քիմ Քարդաշյանը հղի է, ինչպես ու տեղյակ ես, թե տեղյակ չէիր կարին, դա քեզ համար աջելի անակնկալ է։ Գլխից ասեմ, ասեց կապչունը մի դեպք հիշեցի։ Քանի ամսական է փորիկը ուղակի։ Կարան, ես չեմ հաշվում նրա օրերը, դա երևի անում է ինքը, ամուսինը եւ իր մայրիկը։ Ահա, դու հստակ հստակ հղության մասին ախոսք, չէ՞ որ ճաբապ խորովածի մասին ախոսք այդ փորիկ։ Չէ, փորիկը հայտնվել է ոչ շատ քաբապ խորոված ուտելու արդյունքում, հասկացա։ Ուրեմն ժամանակին մի կա էլի հասկացողություն, կոչվում է հղիություն։ Հա, տեղը։ Որի է դու կապչուն ես կապչունը։ Ուրեմն ժամանակին դժբախտությունն եմ ունեցել իթիվս այլ շարքերի մի շարք էլ վարել, որը կոչվում էր ընտանեկան լոտո։ Հայաստանում այնտեղ էսպիսի մի ավանդույթ կա։ Մուտուսը ռեջերին վերադարձել քո կարիերայի։ Այնտեղ էսպիսի մի հատված կա, ի միջալուց ինքը լավ բաներ շատ հրավիրում է ինք միշտ 4 հոգի լոտոյի մասին չի խոսքը, այս քայլի մասին, երբ որ հրավիրում է ինք միշտ 4 հղի կանանց, ովքեր շուտով պետք է երեխա ունենային, մայր դառնային եւ այլն, եւ այնտեղ ինչ որ նվերներ, գումար բան եւ այլն, որը լավ քայլ է ամեն դեպքում, ու այնտեղ մի հիմար էսպիսի ավանդույթ կար, որ պետք է անպայման միկրոֆոնը դեմ տայի, նրանք էլ իրենց կարծիք հայտնեին, դե ստանդարտ չափած ձևած խոսքեր էին, որպես կանոն ասում, ոչ բոլորը իհարկե,
մի քանի անգամ այսպիսի բան եղել, շուտով ես պետք է վայելեմ մայրանալու բերկրանքը, շնորհակալություն ընտանեկան լոտոյին եւ անձամբ ձեզ դրա համար։ Ես ամենակում ասում եմ կներեք, ոչ լոտոն, ոչ էլ անձամբ ես դրա հետ առնչություն չունենք հիմա։ Կարդաշյանի հետ կապված ասիլի շեցի։ Լավ, ես առաջարկում եմ գնալ գովազդային դադարի եւ որից հետո կվերադառնանք ու արդեն այս տաղավարում մեզ հետ կլինի մեր բոլորի կողմից վստահ եմ շատ սիրված ու ճանաչված մի մարդ, արվեստագետ, դերասան, ով հաճելի զրուցակից է ամենակարևորը եւ հաջորդ հատվածում արդեն մենք լավ ժամանակ կանցկացնենք մեր հյուրի հետ ու կարծում եմ այդ զգացողությունը մեր կփոխանցվի տեսախցիկից այն կողմ գտնվող բազմաթիվ մեր հերոստայի տոներ, ինչի համար ես սպասենք անչափ ուրախ եմ։ Ես շատ ուրախանում եմ, երբ որ մեզ հյուր է գալիս, որովհետև այդ ժամանակ շանս կա, որ Կարենը կլցնի մեր բաժակները։ Միակ շանսը է դա։ Իսկ քանի որ բոլոր հաղորդումներում մեզ հյուրեր են գալիս, այստեղից հետևություն շաբաթ, գիշեր, կիրակի գիշեր, Հակոբ Ռուբինյանը միշտ ուրախ է։ Դե ինչ, գովազդ մեր եթերում, որից հետո մենք անպայման կվերադառնանք, որպեսզի շարունակենք այսօրվա մեր հանդիպումը։Ինչ բարեկամներ, գովազդային դատարից հետո մենք վերադարձանք եւ ինչպես ամեն անգամ որպես գովազդային թեմայի շարունակություն ես ուզում շնորհակալության խոսք հղել բոլոր այն հիմնարկներին, այն մարդկանց, այն բիզնեսներին, ովքեր համագործակցում են նոր Հոլիվուդ հեռուստացային շոու ծրագրի հետ։ Շնորհակալություն Նայրի ռեստորան Միթեն Դելի հաստատությանը, այս հաստատությունը գտնվում է Հոլիվուդում եւ ես կոչ եմ անում ձեր բոլոր ուրախ երեկոները ուրախ առիթները անցկացնել հենց այս ռեստորանում։ Շնորհակալություն Milano Luxury Clothing խանութին, այն գտնվում է Glendale-ում եւ ներկայացում է բացառապես որակյալ եվրոպական հագուստ՝ Brioni, Bilanier, Stefano Ricci եւ այլն եւ այլն։ Չափազանց էժան արժեքներ ու իմ խորհուրդը՝ մի գնացեք Rodeo Drive, գնացեք Milano Luxury Clothing, որտեղ շատ էժան արժեքներ են։ Մեր մյուս հովանավորն է Ջորջո Կոզանի հաստատությունը, որը եւս գտնվում է Գլենդելում եւ այս խանութում եւս զեղչեր են։ Ինչպես ամեն անգամ Ջորջո Կոզանին իր հաճախորդներին ուրախացնում է, ոգևորում է նոր ապրանքատեսականիով, որը նրանք վերջերս են ներկրել, ստացել Իտալիայից։ Եվ վերջում այս հատվածի շնորհակալություն եմ ուզում հայտնել Paradise for Kids հաստատությանը, այն գտնվում է Գլենդելում 1111 South Central Avenue հասցեում, եւ այստեղ դուք կարող եք անցկացնել ձեր բալիկների ատամատիկ, baby welcome, baby shower եւ ամենատարբեր միջոցառումներ, ծննդյան տարեդարձներ, ասում են, որ երեխաները այս հաստատություն գնալուց հետո չեն ուզում գնալ տուն, որովհետեւ այստեղ իրոք հեքիաթային պայմաններ են։ Եվ այսպես մենք վերադառնում ենք մեր ծրագրին, մենք պետք է ունենանք հյուր, հյուրը ուշ, այո, կթակի մեր դուռը, ինչու՞ չի թակում նա մեր դուռը, ես չգիտեմ, չգիտեմ, կամ չի եկել, կամ չի լսում, վստահ գլազոկից նա չի թակել, թակեցին, թակել, բացեք Կարեն դուռը, եթե կանգնել եք, արեք բարի գործ, ահա, համեցեք, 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 բոլորս հաճելիորեն զարմացանք, անգամ ինքը հյուրը։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալություն, որ ողջույն, ողջույն, ես ուս ժամին, ես ողջույն, ես գիշերին եկել եք, ես գիշերային մարդ եմ, մենք էլ, ահա, տեսնում ես ինչ կա լավ եք իրար հասկանում, ես իսկական աչ է, իհարկե, հենց հիմա ձեզ կմցնեմ եւ ասեմ շնորհակալություն մեր սպոնսորներին, որոնք Արման եւ Կիլիկիա կոնյակներն են, անպայման ուզում եմ դուք համ տեսեք։ 50-50 թե 100-100։ Դե սկզբից 50-50։ Բարի։ Ռետորնը ինձ 20-25։ 20-25։ Շնորհակալություն Կարենին բարի գործ կատարելու համար։ Սուրբ գործ է։ Կարծում եմ սա այն դեպքն է, որ այնքան էլ կարիք չկա հեռուստատեսերի ներկայացնել, թե ով է մեր հյուրը, սակայն պահելով ձևը, ասենք, մենք հենց նոր ուրախությամբ դիմավորեցինք եւ ընդունեցինք մեր տաղավար դերասան, ճանաչված ու սիրված մարդ, անձնավորություն, պարոն Լևոն Շարաֆյանին։ Արտիստ։ Արտիստ։ Դերասան բառը չեմ սիրում։ Չեք սիրում։ Չէ, դերասան, ասեմ, բացատրեմ։ Դերասանը դա դեր ասող է, իսկ արտիստը ստեղծագործող է։ Այնպես որ մենք մի քիչ արդեն տարիք ենք առել եւ
դարելենք ստեղծագործող։ Այլ կերպ ասած, նույն զուգահեռը, եթե տանենք, ասենք երկիչ բարի փոխարեն, պիտի ասենք երկհասան, ոչ, կամ երկիչը երկիչը։ Երկիչը երկիչ։ Չէ, ես դա եմ ասում, այսինքն դերասան բառը ստուգաբանը վախեցնում։ Այս դեպքում Հակոբը ձեր կողմից էր։ Հա, գիտեմ, գիտեմ, հա, հա։ Կարելի չէ՞ ես ձյազլով դիմենք, ինչպես դիմենք Կյարքում, չէ՞։ Պարոն Սարաֆյան։ Չէ, չէ, պարոն բառը խնդրում եմ այդ հանեք, չեմ սիրում այդ պարոն բառը։ Ես ինձ զգում եմ գիտես բանով, ինչ որ որպես ոնց որ պատգամավոր կամ ինչ որ բան այնց պարոն, ի՞նչն է, պարոն։ Լավ։ Բոլորը ցել ընկերներ ենք։ Մենք մեծ հաճույքով կասենք։ Տարիք առնում ենք, ասում ենք ջաջա։ Չէ, ես էլ եի ասում ժամանակին։ Իհարկե։ Հիմա էլ եմ ասում, երբ որ մի 80 տարեկան մարդ եմ տեսնում, ասում եմ ջաջա։ Կան ձեր շրջապատում մարդիկ։ Հակոբին են արդեն ջաջա Հակոբը։ Հակոբին երբեմն պապիկով են դիմում։ Դու բայց ինչ եղել են դեպքեր, որ Հակոբին պապիկով են դիմել։ Ահա, ինչ։ Մասնավորապես Կարեն Մանթաշյանը եւ Արամ Ղազարյանը։ Ինչելոց ասի պապիկ բան հիշեցի, վերջերս էլ 120 տարի առաջ հենց այսօրը։ Կապ ունի ամենաանմիջական կապն ունի արվեստի բեմի հետ։ Ուրեմն այդ օրը, մասնավորապես ասեմ 1893 թվականին Փարիզում, հենց այսօրը, այո, Փետրվարի։ Ես միայն այն լուրերն եմ ասում, որոնց ականատես եմ եղել արդեն։ Փարիզում ուրեմն տեղի ունեցավ մի դեպք, որը հիմքը դրեց մի նոր բեմական ժանրի ոճի։ Դրանից հետո շատ-շատ էլ մինչ օրս հաճիկով ուրեմն այդ ժանրի երկրպագուները դարձան։ Ուրեմն Փարիզում Մուլեն Ռուժում մի այսպիսի ինչ որ հավաքույթ է եղել ուսանողական, որտեղ իմպրովիզացիոն կարգով հենց տեղում որոշել են գեղեցկության մրցույթ անցկացնել մասնակիցների միջև։ Մուլեն Ռուժում։ Մուլեն Ռուժում։ Ըստ ստրիպտիզին ավելի մոտիկա։ Եվ շարունակություն լսի։ Ուրեմն բեմական Մոն անունով մի օրիորդ պարելու ընթացքում ոգևորված սկսել է իր վրայից հանել հագուստները մինչև վերջ։ Դրանից հետո իհարկե նրան տուգանեցին 100 ֆրանկ, Փարիզի ձերբակալեցին եւ տուգանեցին 100 ֆրանկ Փարիզի կենտրոնում անկարգություններ անելու համար, բայց այդ օրվանից հիմնադրվեց տրիպտիզը։ Պարզապես կռահեցին։ Այո, 120 տարի առաջ։ Եկեք խմենք դες լավ բաներ իրո։ Այս մարդը կատարվել է։ Երևի 100 ֆրանկը ժամանակին հսկայական գումար է եղել եւ հետո դարդարավ 100 ֆրանկը դարավ Լիդոյի եւ Մոլեն Ռուժի Թոմսի գինը։ Ահա։ Այո։ Ես եղել եմ եւ Մոլեն Ռուժ եւ Լիդո Երևի հենց այդտեղից են հիմքերը եկել են։ Ես պատկերացրու առաջ անգամ գնամ արտասահման ու գնամ Փարիզ 82 թիվ։ Ու տանում են Մուլեն Ռուժ։ Այն ժամանակ կարելի էր գնալ սովետական արտիստների նման։ Տանում են, տանում են, հա, մենք այնտեղ։ Չէ, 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 Թոմս մեզ ովքեր որ մեզ հրավիրել էին, չէ, տարան, ովքեր որ մեզ հրավիրել էին, տարան Մուլեն Ռուժ, եւ այնտեղ մենք ծանոթացանք այդ մի հատ վարդան կար։ Հայ տղա էր, պարող էր, պարող։ Պարող էր տղան, շատ մտերմացանք ու ինքը մի քիչ պատմեց այդ խոհանոցի մասին, որ ասես տաժանագիր աշխատանք է։ Տաժանագիր ասում է։ Եթե մի քիչ էլ ցուրտ է լինում։ Առավոտվա 8-ից մենք ոտքի վրա ենք, ցերեկը մի ժամ հանգիստ մի քիչ ուտում ենք ու երեկոյան գնում այդ բաժիշ պրոգրամը։ Շպրոգրամ։ Լավ, եկեք քրիտիզի չխոսենք, որ ես իմ ժողությունները ունեմ, չէ՞ կարող։ Հա, թեման կննաս, իհարկե։ Քիչ առաջ ձյաձյա քերի եւ այլն չէ՞ բարերի մասին էին։ Ահա, խոսել են Հակոբը մի անգամից հիշեց այն ինչ ինքնապես է եղել։ Իդեպ ինքը այդ eyewitness news-ն է մեր ծրագրի, որը աչքով տեսած չէ ինչ շոշափած չէ լինի։ Չի հայտնի։ Լեզվի հետ կապված մարզներ են տեղի ունենում անընդհատ, մասնավորապես հայոց լեզվի հետ կապված, ու անընդհատ ինչ-որ նորագույն հայոց լեզու են ուզում կերտել, ստեղծել, հրամցնել ու պարտադրել։ Ու ես բարերի, չէ, բարեր, նոր բարեր, հոգված բարեր։ Ես բարերի մի ցանկ եմ ուզում դες ներկայացնել, որոնցից հաստատ շատերը մեղմ ասած ծիծաղ կառաջացնեն ձեր դեմքի վրա։ Ուրեմն բադմինտոն, պետրագնդակ, բիգուդի, վարսա փաթաթուկ, բոյկոտ, այս լսեք։ Ներողություն, ներողություն, նույն տրամաբանությամբ տոլման պետք է լինի թփա փաթաթուկ։ Այն։ Նորի վարսա փաթաթուկ։ Նորի մտքում է դարձավ։ Դրաբանան բոյկոտ, նենգադուլ։ Ես լսեք ես վերջ, ես եկա, ես մեկը գերազան։ Բուլդոգ շուն, շան տեսակ։
ցլաշուն, դալտոնիզմ, գունակուրություն, դիլիկատես, նրբախորտիկ, որը մտել է օբի խոչ, դիզայն, այդ այդ արխիա դիզայնը որն է, գեղատեսք, oh my god, գեղատեսք, դիսոնանս, ան համահունչություն, ուզում ես մենք չքնենք այսօր, ես դա հասկացա, լսեք ես, ես մեկը լսեք, էֆորիա, ինչ հաճախ լինում է քեզ մոտ, բերկրաթմբիր, որի մանայ այտենց ակոշում դա էլ չէ ունենա, սենց ասա, սայդով լսեք ես մեկը, էքսպրեսիոնիզմ, արտահայտչա պաշտություն, իսկ իմպրովիզացիան, որը դուք սիրում եք շատ, օգտագործում եք ձեր արվեստում, դա անելուց միշտ հիշեք, որ դուք չեք անում իմպրովիզացիա, այլ անում եք հանկարծաստեղծում, դա հանկարծաստեղծում չի, ախր իմպրովիզացիաները մտածված, իսկ երբ իմպրովիզացիա անելուց օգտագործում եք բառեր, այսինքն ձեր լեքսիկոնը, բառապաշարը, իմացեք, որ դա լեքսիկոն չէ, այլ դա բառամթերք է, մթերք, այո, մթերք, դեռ ես պատկերացնում եմ, դուք հիմա ինչ ոնց ներվայնացաք ես ամեն ինչից, երևի թե դրամը ուզում եք ձեզ հաստատ, ուզում եմ ձեզ դրամը հաստատ, դուք ծխող եք ձեզ, ա եւ կարեն, ես ձեզ կուզեմ էլեկտրոնային սիգարետներ տամ մեր մայա սպոնսորների կողմից, որ էլ դուք էլ չծխեք, այլ միշտ օգտագործեք մայա սիգարետները, ոնց որ եւ օգտագործում եմ ես հարգելուց առաջ, մայա սիգարետները. Ես նա նշեմ, որ ես չեմ ծխում սիգարետ, սա սիգարետ չէ, ես օգտագործում եմ էլեկտրոնային սիգարետ, որը չի թողում խեշ ոչ իմ թոքերի վրա, ոչ էլ իմ գործընկերների վրա, եւ ձեզ եմ ցանկանում, որ դուք թարգեք ծխել եւ անցնեք էլեկտրոնային սիգարետների մայա, նույնիսկ զգուշացնում, ես չեմ ծխում սիգարետ, իմիջայլոք ավելացնեմ լոյան, որ հիմա Կարենը քեզ հյուրասիրի թոքախեժա զրկագլանակ, այո, չէ՞, այս վերջին թարգմանությունների դրամատուրգիան, որովհետև կա թարգմանությունների մեջ նաև նարգիլե բառի թարգմանությունը, ջրամորջ, ծխամորջ, ջրամորջ, բայց այդ մարդկանց պրոստին ցեդակի, այդ մարդկանց փող են տալի, որ իրենք հիմա ես բացատրեմ, հիմա ես ինքի բանու գործ ունեն, որտեվ ինքդ քո կամքով չես կարա դες բառեր մտածել, նրանք պարոդիա են անում, որը կա, որը նրանք հենց պարոդիա բառը թարգմանել են, ահա, ուրեմն ծաղրան նմանակում, ծաղրան նմանակում, հա, դու կարող ալինի ծաղրան նմանակում, բայց եթե ամբողջ աշխարհը դրան ասում պարոդիա, դե հիմա ծաղրանը էքսպրեսիոնիստ, էքսպրեսիոնիստ, վերջին մոտավորապես 30-40 տարիների ընթացքում հայերեն նոր բառեր համարյա չեն ստեղծվել, որովհետև այն ամբողջ ծաղրան նմանակումները, որոնք կոչվում են թարգմանություն, հիմա դու որ կարդում ես օրինակ, գնացել են մոտավորապես այս սկզբունքով, ոչ թե թարգմանություն, այլ բառի բացատրություն, դրա համար էլ բոլոր նոր բառերը կազմված են առնվազն 2, իսկ որպես կանոն 3-4 բառարմատներ, պլինտուսի թարգմանությունը, հատակապատարանքային տափակապայտ, ու կարելի է համաձայնում երևի նոր բառ մոգոնելու համար առանձին հոնարար է վճարվել ժամանակին, միգուցե հիմա էլ դրա համար էլ մարդիկ բոլ, այսպես ասած, հանկարծաստեղծումների մեջ են, Հակոբ, ես ավել ասեմ, ես համաձայն եմ, որից հետո իրանք ընկնում են վայելչա թմբիրի մեջ, ես էլի համաձայն եմ, եթե պլինտուսին խոսք հորինեն, ես համաձայն եմ, կա բառեր, կա անտերը, կա ելքեն, այդ անկյունապայտը, երևի նոր բառ ստեղծելու համար հոնորարը վճարվում է ըստ տարերի քանակի, դրա համար երկար է տխրամորմոկ, համաձայն եմ, դե ես ուզում եմ մի ցնցա դեպ հայտնել ձեզ, ապա ցնցադեպ առաջացնող նորություն, երևի գուշակեցիք, մենք ունկնդրում ենք, այո, դա սենսացիայի թարգմանությունն է, ցնցադեպ, ուրեմն ցնցադեպ եմ ուզում ձեզ հայտնել, բիզնեսմենների մոտ իմպոտենտ դառնալու վտանգը շատ ավելի մեծ է, ինչի՞, Լոնդոնում անցկացրել են սոցիալական հետազոտություն, որի արդյունքում պարզել է, որ տղամարդկանց առողջության համար ամենավտանգավոր զբաղմունքը դա բիզնեսն է, ու կապ չունի ինչ բիզնես, իմպոտենտ դառնալու ավելի քիչ վտանգավոր ստիկանների, զինվորականների, հրշեջների եւ այլ զբաղմունք ունեցող այլ մասնակցություն ընտրած տղամարդկանց, ճղեմ ինձ հաստեմ ինչի հետ կապված դա, չկա նա որ բիզնեսմեն չենք, իսկ պարոն Շարաֆյան, ավելի ուրեմն հաճելի հատվածը կարդամ, նկարիչները, երաժիշտները, դերասանները եւ ընդհանրապես արվեստի մարդիկ,
այդ վտանգի տակ չեն։ Այնպես որ մի բացեք այն բիզնեսը, մի բացեք այն բիզնեսը, որի մասին դուք արդեն մտածեք։ Խմենք արվեստի կենացը, իսկ մեր ծրագրի ռեժիսորը անընդհատ խոսում է, որ կոնյակ է ուզում, ու պետք է մենք գնանք գովազդային դաթարի, որպեսզի այդ ընթացքում նրան հյուրասիրենք կոնյակով։ Նայ պետք է խմի։ Դե թող խմի, մարդ է, այս գիշերը ուժ ժամին եկել է աշխատում։ Դե թող խմի, ուզում է թող խմի։ Նույն կարգավիճակում է նաև օպերատորը, կամերայի դեպքում կարգավիճակում։ Ես ունեմ պաշտոնական հայտարարություն այդ դեպքում։ Հարգելի նոր Հոլիվուդա հեռուստա դիտողներ, գովազդա եթերա դաթարային անցում մեր ծրագրում, մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստադիտող, մեր գովազդային դաթարն ավարտվեց եւ մինչ զրույցը շարունակել ես կցանկանայի շնորհակալություն հայտնել մեր հովանավորներից էլի մի քանիսին. A to Z Dental Ատամնաբուժարանին, CBD College-ին, որտեղ դու կարող եք ընդունվել ultrasound ուսումնասիրելու համար, եւ իհարկե Garden Flowers ծաղկի խանութին, որի ծաղկե զամբյուղները միշտ, ճերմին մասերի պսակները, ծաղկե զամբյուղները միշտ զարդարում են մեր նոր հոլիվուդյան սեղանը։ Շնորհակալություն, սիրելի գործընկերներ եւ ընկերներ։ Ահա, այսպեսի։ Այսքան լուր մենք ասեցինք, մի լուր դուք ասեք, ուրախանանք կամ տխրենք։ Անկամից էսպես խփեցիք, սա լուրերը գլխիցս թռան։ Ես նոր լեզվով խոսեմ։ Չունեք ցնցադեպ առաջացնող ինչ-որ լուր։ Ցնցադեպ։ Չէ, հարազնապես ցնցադեպ։ Ազգը սիրում է ցնցվել, անընդհատ մղում են նման ցնցումների ազգին։ Լավ, ես ուրեմն թատրոնից գամ։ Դու հին մարդ ես ասա։ Ասեմ, հին մարդ եմ, հին բաներ ասեմ։ Մաքիավելի հետ նստած եկացած կլես երևի։ Իմիջայլես Մաքիավելի ասիր, հիշեցի, էլի մ-ով սկսվող ազգանվան հետ է կապված այս ցնցալուրը, դե ցնցալուր չի, ուղղակի մարդը ծնվել է այսօրը, փետրվարին 1846 թվականին, Woman Wilhelm Maybach, ովը Mercedes-Benz-ի առաջին գլխավոր կոնստրուկտորն էր եւ նրա անունով էլ հետագայում մի մոդել անվանեցին Honda Maybach։ Այո, հենց նրա ազգանունով էլ անվանեցին։ Իրա գործնել է հետաքրքիր, տես ոչ արվեստի հետ է կապված, ոչ բիզնեսի, ինքը ավելի շատ ստեղծագործում էր, քան ստե, հա, ինքն էլ չգիտեր ինչի հետ է կապված, դրա համար այն մինչև գովազդը հայտնածած լուրը դժվար իրեն սպառնացած լինի։ Հա, իմիջայլոց եւս մի այսպես երևույթ, որը ստեղծվել է հենց այսօրը, փետրվարի 9-ին Ամերիկայում, իմիջայլոց, դա վերջերս էր 118 տարի առաջ ընդամենը, այսինքն 1895 թվականին Woman ամերիկացի Morgan-ը Massachusetts-ից հորինել է վոլեյբոլ խաղը։ Չեն թարգմանել դեռ։ Ինչա գնդակ։ Ձեռագնդակ։ Թռագնդակ։ Թռագնդակ։ Ձեռնագնդակ։ Գնանք խաղանք թռագնդակ։ Դուք գիտեք, որ ծովային։ Գիտեք, որ ամենատարբեր տեսակների է լինում մահը կամ պատճառները։ Մահը մեկն է։ Մահը մեկն է, մեկ մահին է։ Հա, բայց ես չգիտեի, որ կա նաև արտահայտություն, արքայական մահ։ Եվ հա, եւ թակավներ են մահը։ Ասեմ Մխիթարին։ Չէ, որ մեկը ամենյոթով ամենահասարակ դոշ է տալիս։ Ամենահասարակ մարդիկ անգամ կարող են։ Ահա, դա ոգևորում է, այո։ Ուրեմն սեքսի ժամանակ վրա հասած մահը բնութագրվում է որպես արքայական մահ։ Մարդու սիրտը թույլ է։ Հաստորեն բիզնեսմեններին արքայական մահ չի սպառնում, եթե ճիշտ հասկացա։ Երկու լուրերը կապենք։ Էհ, ժամանակներն են։ Ստատիստիկա գոյություն ունի։ Ստատիստիկա գոյություն ունի։ Եթե ուզում եք մահանալ արքայական մահով, թողեք բիզնեսը զբաղվեք արվեստով։ Ստատիստիկա գոյություն ունի, ժողովուրդ, ուրեմն տարվա ընթացքում աշխարհում արքայական մահով այն աշխարհ է գնում եւ այս աշխարհը լքում է 50,000-ից ավել մարդ։ 51 Ինչի 51 50,000 գումարած մեկ վերջիվներ։ Ահա։ Դա ինքը այդ տարվա 50-ի մեջ է մտել դեզլով։ Հա, այդ տարի որ մահացել է, ու բավական հայտնի անուններ կան գրված, որոնց չէ բարձր։ Միջայլը հարամ է եղել, ոչ թե քել կադրանից հետո, ոչի բան մի անգամ։ Միջայլը 50,000-ից մոտավորապես տես 10,000-ը, էլի նույն վիճակագրության տվյալների համաձայն եղել է այսպես, ուրեմն զբաղվել է սեքսով, այդ ժամանակ մտել է համուսինը, երկուսին էլ տեղում գնդակ արել է, չէ, սեքսով զբաղվել է։ Դա իևս, այս թակավորը թակու, շանսա տակ մաշա։
Իդեպ, լուրը ունի շարունակություն, որը ավելի մազալու է։ Միայն 25%-ի դեպքում է տղամարդը մահանում կնոջ հետ սեքսի ժամանակ ունեցած 75%-ի դեպքում նրան մահանում են մարմնավաճառների կամ սիրուհի ունեցած սեռական հարաբերության ժամանակ։ Այսինքն ընտանիքից դուրս արքայական մահի շանսերը, մահվան շանսերը 3 անգամ ավելի մեծ են, հետաքրքիր է։ Այսինքն եթե չեք ուզում ժամանակի շուտ եւ հաճելի լուր կանաց համար արքայական մահը նրանց սպառնում է մոտ 15 անգամ ավելի քիչ, քան մեծ տղամարդկանց։ Որովհետեւ ձևերը ավելի շատ է։ Ես մեռնում եմ, բայց սաղ եմ մնում։ Լավ, այս մազալու թեման համար են եզրափակած կամ կարող է նորից վերադառնալ։ Մի բան էլ, նո դրա չէ, բայց դրան մոտ այսպես մի թեմա է 1909 թվականի էլի փետրվարի 9-ին այսօրը Լոնդոնի դատարանը մի որոշում է կայացրել, որի համաձայն կինը իրավունք չունի ամուսնուց ապահարզան պահանջել, անգամ եթե ամուսինը նրան թողել է։ Ինչ պահանջել, ներողություն, բաժանվել, ապահարզան, ռազմոտ։ Ես չեմ հիշում, հիմա Իտալիայում ապահարզան կա թե չկա, մի ժամանակ չկա։ Չէ, հիմա կա։ Կա, բավական դեռ խիստ կաթոլիկ չէ, օրենքը։ Հա, որոշակի, չէ, ես գիտեմ, որ մի ժամանակ չկար, առհասարակ թույլ չէին տալիս։ Հա։ Մարդիկ տարիներով որոշակի պիեսներից հետո եւ որոշակի պիեսներից հետո եւ արսակ պատմությունն էլ այն։ Բայց Զաքսը lifetime-ը։ Այո։ Հա։ Այսինքն ամուսնանալ կար, բայց ժամը։ Այնքան չէ, ինչքան եկեղեցի։ Եկեղեցի, Հա, եկեղեցու մասին է խոսքը։ Եթե դու հանկարծ ամուսնանաս։ Եկեղեցիկը վերջանում։ Բայց ես դա չեմ տեսա, մարդիկ որոնք գնացել են, որ հայ առաքելական եկեղեցին նույնպես բաժանման ապահարզանի արարողություն չունի։ Բայց դու տես մարդ ես ճանաչում, որ բաժանվել են ու գնացել են եկեղեցի բաժանվելու։ Դա եմ ասում, չունի։ Հայ առաքելական եկեղեցին նույնպես։ Չէ, դու ասել եկեղեցի ամուսնացել են, հետո բաժանվել։ Հա, բայց նույն եկեղեցին, նույն մարդուն երկրորդ անգամ չի հետո երկրորդ անգամ քո եկեղեցով չի ամուսնանում, գնում ուղակի ԶԱԳՍ։ Այսինքն բոլորը։ Բայց ի՞նչ է վախտ, որ ասում էր տերը իր, չէ՞, հետո տես չի։ Հիշեցի հայտնի տեսահոլովակը YouTube-ում, երբ հայ երիտասարդը նայելով Տեր Հայրին ասում է Տեր եմ Հիսուս։ Լավ, չեք տեսել է դեպքը։ Այցելեք երբեմն YouTube։ Ես հիշում եմ, որ դուք նշեցիք մինչև մեր հանդիպելը, որ չափազանց բարկացած ու զայրացած եք մի լուրի հետ կապված, որը այո, կապված է մեր հարևան Վրաստանի հետ։ Ես այսօր կարդացի, ուրեմն Լևոն Մուտաֆյանն էր գրել բանում Facebook-ում, որ ուզում են փակել Թիվլիզի հայկական թատրոնը, որը ունի 150 տարվա պատմություն։ Ну, ես չէի ասի, մա թատրոն լավ վիճակում է, հարցը դա չի։ Պարզապես ինքը երևույթը փակել թատրոն, դա չգիտեմ էլի, ну կարելի է կազինո փակել, կարելի է ռեստորան փակել։ Դե թատրոնը շատ շատ լավ տեղում է գտնվում, քաղաքի կենտրոնում։ Հա, դե դա փակում են, ես ուզում եմ սարքեն նաձեմ որպես ինչ-որ բիզնեսի սուպերմարկետ կարող է այնտեղ դառնալ։ Չգիտեմ, ինչի մարկետ է, բայց ինչո՞ւ մի բան կսարքեն, բայց կենտրոնական մասը անշարժ։ Բայց այդքան մշակույթի մարդիկ, այդքան դերասաններ, որտեղ ես գիտեմ, լավ դերասաններ կան։ Պարզապես դնաց բախտը չի վերում, որ հայտնվեն Հայաստանում, նկարվեն սերիալում, բայց հավատացեք ինձ, կան լավ դերասաններ։ Դա ի՞նչ է կարծում, որ այդ թատրոնը, եթե հիմա Վրաստանի իշխանությունները ձեռք չտան, մատկով մատով չկպնեն, միևնույնն է 20-30 տարի հետո այդ թատրոնը փակվելու է։ Վրաստանի իշխանությունները մատով չեն կպնում։ Բա ով է ուզում փակել։ Դա եկեղ մեր հայ եկեղեցականներն են ուզում։ Կպնեն, այո, կպնեն եւ թատրոնը հանեն տեղանանը, եւ նույնիսկ թատրոնի 120-ամյակին Վրաստանի ղեկավարությունը հայտարարել էր, ասում է, եթե հայերը թատրոն չփակեն, մենք թատրոն չենք փակի, դա նրանց հայտարարությունն է։ Եկեղեցին ինչ կապ ունի եկեղեցու պատրոնաժի տակ է գտնվում թատրոնը։ Ես ինքն նայել եմ թատրոնի, մտածել եմ թատրոնի վրա խաչը շատ սիրուն կնայվի։ Ո՞նց չգիտեմ, ինչը կնայվի։ Երբեթե խաչի մասին չեն էլ մտածել այդ մարդիկ, որտեվ այդ մարդիկ, ովքեր այդ բան ուզում են անեն, սկի խաչի մասին չեն էլ մտածում։ Ցավոք։ Դե այդ մեր շատ եկեղեցիներում կան։ Ես ուղղակի շատ իրատես եմ, ժողովրդեկի չմոռանանք, որ եթե մատաղի պրոֆեսոր շատ մեր հայրենակիցներ հայերեն համարյա չեն խոսում կամ չեն էլ հասկանում, բայց եւ շատ հայրենակիցներ խոսում են հայերեն եւ շատ լավ են խոսում եւ տեղյակ են Հայաստանից, հայ մշակույթից,
դու ես մի դեպք պատմեմ։ Մենք հյուրախաղեր էին գնացել Թիվլիս, դա շատ վաղուց էր։ 78 թվականը, եթե չեմ սխալվում։ Եվ պետք է խաղային Ռուստավելի անվան թատրոնում։ Եվ այդ ժամանակ 77 թիվ։ Այդ ժամանակ ուրեմն Ռոբիկ Ստուրոյի ներկայացումը Կովկասկի Բելավոյ Կրուգ ստացավ պետական մրցանակ, Գոսպրեմիա։ Եվ մենք իմացանք այդ առավոտ, ուրեմն բոլորի դերասաններին շնորհավորեցինք, այդ Ռամաս Չխիկվաձեին, ես ինչ իմանամ, բոլոր դերասաններին։ Եվ մենք փորձ էինք անում, ներկայացում պետք է խաղային, և մտավ Վերիկո Անջապարիձեն, այդ հրաշք դերասանուհին, մենք իհարկե փորձը դադարեցրինք, մոտեցանք, շրջապատեցինք այդ մեծ հսկայական կնոջը, ինչ ասեմ, նու շատ, լեգենդ, նու շատ մեծ, էլի, ոլսը ծնկի եկանք, կողքը չոկեցինք, նստաց ենք, շրջապատել ենք, բան ինքը մի բան ասեց, ես խաղացել եմ շատ մեծ հայ դերասանների հետ բեմում, Պապազյան, Ներսեսյան, Սերգո Զաքարյաձը, ասի Բատոնով Վերիկո, ասի ոստը Սերգո Զաքարյաձը, ոստը ասեց ռուսերեն, ասեց մլադոյ չիլավեք, ում բլ վիլիկի արդիստ, նո ում բլ տրուսլիվի արմինին, ում դաժի բայալսը սամամու սիբե սազնացը վ տոմ, շտո ոն արմինին, բայց ասմա մի կիչ որ խամում էր, կիսա բանով ասմա ծիծերնակ էր երկում, ես ետեղ իմացար Սերգո Զաքարյաձի իմասին, ես վերջերս ասեցին յութուբ, ես յութուբ եմ մտնում, և վերջերս կարտացի Սալավյովի միատ լավ 4-5 հաղորդում արել ոպ արմենի ի արմյանախ, այդպիսի սեր, այդ հրյայի կողմից, Հայաստանի, հայերի, հայ մշակույթի, հայ մարդու մասին, նաև Ղարաբաղի, և ես առաջին անգամ իմացա, որ Ռոն Ատկինսոնը, միստեր Բինը, հայա։ Ես էլ առաջին անգամ, ու ես շշմեցի։ Եվ ինքը այսպեսի մի մեջ բերում անում, որ ասմա սկսվեց ինչից, որ մի հայ բիզնեսմեն, որը պետք է գնար Մոսկվայից, հայ բիզնեսմեն, որը պետք է գնար Բաքու, ընդեղ ինչ-որ մեքենայի սալոն բացելու, թե ինչ, նախորոք տոմս էր գնել, և մեծ դելեգացիայով պետք է գնային, և վերջին օրը այդ Բակինսկի ավիալինիաները, որ կան, նրան թույլ չեն տվել ու նստի սամալյոտ։ Եվ նա վրթոված ասում էր, դուք ասմա թույլ չեք տվել, ասմա քաղաքացուն ռուսական ֆեդերացիայի, ինչ անաշանակով, որ նա հայ ազգան ունի, մի մարդ, որ Հայաստանում չի եղել, մի մարդ, որ հայերեն չգիտի, մի մարդ, որ Հայաստանում չի ծնվել, ամբողջ կյանքը ապրել է Ռուսաստանում, և դուք ով եք ասմա։ Ես առաջարկում եմ բացառություն անենք այսօր մեր եթերում, և հաղորդման վերջին հատվածում էլ էլի մնանք պարոն Շարթանի հետ, այո, չէ, մենք միշտ վերջին հատվածում մենակ ենք մնում, ունին ես հատվածում չանիք պարոն, վերջին հատվածում բամբաս մեր հանդիպումը։ Դե իր բարեկամներ, նորք Հոլիվուդը կամաց-կամաց մոտենում է եզրագծին։ Ինչ գույն է եզրագիցը։ Եզրագծագույնը։ Եզրագծագույնը։ Եզրագույն չլինի մենակ։ Մինչայլոց, կանի որ արվեստից շատ խոսինք, հեղինակային իրավունքների հետ կապված էլ մի բան ես հիշեմ, իմ ոչ վաղ անցյալից, դեպքը եղել է վերջերս 1931 թվականին, էլի փետրվարինին։ Դու ներկա էիր եղել։ Անպայման, նիս հարցազրույց էի վերցնում Ֆյոդոր Շալյապինից, քանի որ նրա հետ է կապված։ Ուրեմն
սովետական կոմերցիոն բյուրոից դատարանի միջոցով Շալյապինը կարողացել է 10,000 ֆրանկ ստանալ այն բանի համար, որ Սովետական Միությունում օգտագործում էին նրա ձայնագրությունները առանց հեղինակային և կոմերցիոն իրավունքների, այսպես միջազգային դատարանի միջոցով եւ այլն եւ այլն կարողացել է 10,000 ֆրանկ ստանալ։ Շալյապինի արտահայտությունը գիտես, որ կանչեցին Շալյապինին երկելու Պուտիլովսկի завод, այսպես գործարան կար, ասաց, ինչքան եք վճարելու, ասաց, ոնց թե, ասաց, դուք երկելու եք պրոլետարիատի համար, ասաց, ձրի, ասաց, բիսպլատնա պայուտ տոլկը պտիչկի վ լիսում։ Դե մարդը հարգել է իրեն, ինքը իրեն եւ իր աշխատանքը ու գնահատել է ինքը իրեն, որովհետեւ կարծում տաղանդավոր արվեստագետների պարագայում համեստությունը դա ուղղակի ծիծաղելի զբաղմունք է, բայց դա ուղղակի դա դա դեպքերի համար կարային եւ Սիբիր ուղարկեին, թե դրա համար նա թողեց գնաց, արդեն նրան դեղ չէին տալ, չսպասեց որ գնա ուղարկեն, ինքը գնաց, թողեց գնաց, ինքնակամ գնաց, բայց ոչ Սիբիր ավելի տակ ու ավելի հաճելի երկրներ։ Եվ դեռ ավելի մոտ բանում Շալյապինն ու Գորկին, ուրեմն որ դիմել են երկելու բանում եկեղեցում, Գորկին ընդունել են Շալյապինի ոչ, ասել են որ ձայն չունի, նորմալ է, իսկ Շալյապին նոր էր պատրաստում ուրեմն Բարիս Գադունովի այդ կերպարը, ես Գորկի դերում մուշերի մեջ, ասում մենք, ասում Վոլգայի ափով, ասում ման էին գալիս, մեկ էլ ասմա Շալյապինը հանվեց, լրիվ մերկացավ, դե ասմա գեղեցիկ տղամարդ էր, բայով, թիկնեղ ու մերկ, ու սկսեց քայլել, ասեց, «Кто так ходит?» ասեց, «Передо мной был царь Борис». Մի անգամից նույն մերկ, բայց թագավոր։ Ես սկսեցի հասկացել, որ դուք էլ եք անձամբ ճանաչել Շալյապինին մեր սեղանի շուրջ, միայն Հակոբը չէ, որ բախտ ունեցել նրա հետ։ Ես Շեպտինի հետ եմ։ Միշելես Անդերսենը իր մերկ թագավորը հեքիաթը գրեց այս դեպքից հետո։ Անմիջապես։ Լավ, մեզ հատկացր ժամանակը աննկատ անցավ, բոլորը երևի թե նկատեցին ու շատերը գիտեն, երևի, չէ, երևի չտխրեցին, որովհետև մեր հեռուստատեսողները գիտեն, որ ամեն լավ բան ձեզ ունի իր ավարտը, ցավոք։ Այո, այո, այո։ Մեզ ամեն պատահական մարդ չի նայում, ոնց որ ես շատ հարգում եմ այդ կողմից, այդ առումով մեր հեռուստատեսողին, ուղղակի սիրելի հեռուստատեսողներ, մեկ-մեկ երբեմն փողոցում ինձ մոտենում եք ու ասում եք, որ շատ սիրում ենք ձեր հաղորդումը, սակայն այն անկյունում նստած տղան ինչու է անդա ծխում, այս տղան այսօր մի 10 րոպե լուսաբանեց, որ ինքը չի ծխում, այլ ընդհակառակը ծխելու հակապրոպագանդայով է զբաղվում։ Մի երկու բառ ես ասեմ, որպես գովաստ, թող չհնչի, բայց ես ես մի 10 օրա համարյա ծխելը թարգել եմ, շատ էի ծխում, հա հիմա օրական ծխում եմ 5-6 հատ, սա պրոպագանդ չի, սա գովազ չի, այն որ ես փորձեցի, իրոք, սա հաճույքա պատճառով, եթե ես կարողանամ ինձ սրանով խաբել, ու կարևորը որ վնաս չտալի ձեր կողքիններին, հա, հա, եթե ես կարողանամ ինձ սրանով խաբել օրական ու ընդհանրապես չծխեմ, ծխեմ միայն սա, իմ կարծիքով լավ կլինի։ Իհարկե լավ կլինի։ Դե ինչ, մեր հաղորդումը դիտում են ազրավոր մարդիկ, հրաժեշտից առաջ միգուցե ինչ-որ խոսք, խորհուրդ, օրվա խորհուրդ կամ առհասարակ բարի մաղթանքներ, ուղերձ։ Ես այդ ուղերձը իհարկե քեզ ուղարկել եմ SMS-ով, բայց ուզում եմ բարձրաձայն բարձրացնեմ այս բաժակը, ես գիտեմ, որ դուք ալիք եք բացել, դու Դավիթը, նոր հերուստալիք, որը ես կցանկանայի, որ այդ հերուստալիքը չլինի հեշտ, թողնի դժվար, բայց հաղթահարելի, ես ցանկանում եմ, որ լինեն ճիշտ, լավ, գեղեցիկ եթերներ, որ լինի եթեր, որից մարդիկ կարող են ինչ-որ բան սովորել, թեկուզ ուսուցողական եթեր, իսկ ինչու ոչ, ես էլ մեծ աչուկով, եթե լավ բան լինի կսովորեմ, ես 3 տարեկանից եմ սովորում, ես խմում եմ ձեր կենաց, շնորհակալություն, չափազանց անակնկալ շնորհավորանք էր ու անսպասելի, ամեն դեպքում հաճելի էր այն առաջին լսել ձեզանից, հա, առաջին, դու լավ էլ չի կարող պատահել, լավ, չէ, ազնիվ խոսք, այդպես եթերում
public, այո, առաջին ես գաղտնիք չեմ բացել, չեմ գարցել։ Չէ, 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 չէ։ Public ինֆորմացիա եւ բոլորը հրավիրում են ինֆորմացիան, ուղղակի այսպես իլուր աշխարհի շնորհավորանք առաջինը։ Թող առաջինը ես լինեմ, որտեղ ես ասեմ, ես չար մարդ չեմ։ Ես այդ բանը ասելով գրպանումս ոչ մի բան չեմ պահում, բացասական сам понимаешь. Եվ եթե այն ինչ որ ասում եմ, ինչ որ զգում եմ, ասում եմ, ես կարող եմ ինչ որ բաներ լինի, բորբոքվեմ բաներ, բայց դա էական չէ, դա գործի առումով է, բայց ինչ որ վերաբերում է նոր բանին, արվեստին, ալիքին, թատրոնին, եւ եթե բացվում է, ուրեմն լավ է։ Շնորհակալություն, շնորհակալություն գնահատելու անպայման, անպայման շնորհակալություն եւ ուզում եմ վերջում շնորհակալություն հայտնենք նաեւ մեր օրսայտողներին, ովքեր մեկ ժամ շարունակ հետևեցին այսօրվա մեր ծրագրի ընթացքին, ծրագիրը չափազանց հետաքրքիր, որովհետեւ մեր հյուրն էր պարոն Շարաֆյանը, ինչ որ բան է։ Այո, մենք հյուրին ենք հրաժեշտ տալիս։ Չէ, հյուրին մենք որոշել էինք, Հակոբ, դու խմել ես երեւի, մենք որոշել ենք հետաքրքրվածում, այո, ելի պետք է մնանք ձեզ Լովայի հետ, որը փաստորեն պահել էր անակնկալ ինձ համար, որը չափազանց հաճել էր, ինչ մեղքս թաքցնեմ։ Ուղղակի հրաժեշտից առաջ մի հարց ունեմ այդ դեպքում։ Դուր հարցը վաղվա վաղվա եթերին ֆիլմից հետո ենք գալու։ Վաղվա եթերին գալու ենք, այո, անմիջապես ֆիլմից հետո, որովհետև վաղը ARTN թատրոնում պետք է տեղի ունենա մեզ համար չափազանց հաճելի անակնկալ։ Հայկ Ավենի պատմություն, ուրեմն փաստավավերագրական ֆիլմը ցուցադրվելու առաջին անգամ Լոս Անջելեսում, որի դիտմանը հրավիրում ենք նաև ձեզ, Դազլյով եւ իհարկե ձեր տիկնոջը, հա, երեկոյան ժամը 7։ Okay. Ես շատ ուրախ եմ Լևոն ջան քեզ համար, որովհետև ի տարբերություն քեզ ինձ ոչ ոք առայժմ չի հրավիրել։ Ասա, ասա որ լավ, լավ։ Երկու տոմս են, երկու հրավիրակոմս են։ Ես եմ քեզ հրավիրել։ Վերջացավ, վերջացավ։ Դե ինչ, մեր այսօրվա ծրագրի հյուրն է արտիստ Լևոն Շարաֆյանը, ում հետ համենայնդեպս, չգիտեմ դուք ինչպես, ես բախտ եմ ունեցել համագործակցել մի քանի նախագծեր շարունակ ու ամեն անգամ համոզվել եմ, որ այս մարդը սիրում է այն աշխատանքը, որ անում է, եւ որ ամենակարևորը իր գործում ազնիվ է։ Շնորհակալություն ձեզ մեր ծրագրին գալու համար եւ իհարկե շնորհակալություն մեզ դիտելու համար։ Դիտեք նոր Հոլիվուդը, հակառակ դեպքում այն կփակեն։ Բարի գիշեր։ Բարի գիշեր, կհանդիպենք վաղը նույն ժամին, նույն ալիքով։ Հաղորդման հովանավորներ Արման Կոնյակ, A2Z Dental, Maya Էլեկտրոնային Սիգարետներ, Garden Flowers, Նայի Ռեստորան Միթան Դելի, Milano Luxury Clothing.